Հաջորդը եղավ 2005 թվականին, դա խոշոր վերանորոգում եղավ, որտեղ դե հիշում եք 95 թվականին ինչ շինարարական պահ էր, վատ, կիսաքանդ, կիսամութ Երևանում որոշում կայացվեց, ուրեմն կառուցել այս թանգարանը եւ կառուցվեց։ Ցավոք 10 տարի հետո արդեն պահանջվեց վերանորոգում։ 2005 թվականին վերանորոգվեց, իսկ 2015 թվականին 100-ամյակին ընդառաջ եւ վերակառուցվեց, ավելացվեցին բացի կենտրոնական մասից նաեւ արևմտյան եւ արևելյան մասերը, թևերը։ Դա 2015 թվականին, որի ընթացքում եւս մեկ անգամ հուշահամալիրի կոթողը վերակառուցվեց, որովհետեւ այն քարերը, որոնցով պատված էր այս կոթողը, ուրեմն սկսել էին ճաքել արդեն, քանդվել եւ դա բացատրվում էր նրանով, որ անձրևաջրերը մտնում էին կարանների մեջ, քայքայում էին մետաղը, որով նա ամրացված էր կոթողին, եւ այդ մետաղը պայթեցնում էր քարը ձմեռային պայմաններում։ Սառչում էր եւ պայթեցնում էր քարը։ Եվ մենք մեկ ուրիշ մեթոդ գտանք, որը ստեղծում է օդային ճեղք քարերի եւ երկաթբետոնի մեջ, որի մեջով եւ ջուրը հանգիստ ներծծվում է եւ իջնում է ներքև։